բռնել էիր թուրք հակառակորդիդ կոկորդը ու բաց չէիր թողնում։ Երբ որ ինքը ասաց գնում եմ Ռուսաստան հայ մարզիկի գլխի հետևից, բռնեցի ու որոշեցի քնցանամ իրան։ Բայց հետո հոնորարը տվեցիր իրեն։ Այո։ Ինչն է, որ կարող է ստիպի աչքից արցունք խոսի։ Ծնողի կորստը։ Մարդու ամենաթույլ տեղը իր հարազատներն են։ Այո, 100%։ Այո։ Մարդ կարա ինձ վիրավորի, չգիտեմ, ինչ-որ ինձ վատություն անի, ներվի գնա, բայց եթե հարազատներին մեկը մատով կպնի, ջարդած ոտով մենամարտի հելակ կպա, հաղթեցի ու մենամարտից հետո նոր մենք ասել ենք, որ մեր ոտքը կոտրված ա եղել, որովհետև չի կարելի։ Չնայած ձեռքը ջարդած ա, ստոպ չեն կարա տան, կլնայի այս տրիբունային, նայում է ծախաշ սաղ քո հայրենակիցներն են ու вообще որ տարբերակ մոտս չկար հանձնվեի կամ ասեի ձեռքս ջարդած ա կամ բան, դա ամբողջ երկրորդ ռաունդը ես կպել եմ ջարդած ձեռքով։ Ողջույն, չեմպիոն դառնալ շատերի երազանքն է, ոչ բոլորին է դա հաջողվում։ Այսօր իմ զրուցակիցը աշխարհի չեմպիոն է, սակայն նախքան նրան ներկայացնելը, ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը։ Հաղորդման գործընկերն է RTG բարձրորակ գինիները։ Կարմրահյութ խաղողի տեսակ, որից ստացվել է գինի անմահական համով համ, որը երկար կհիշվի։ Եվ այսպես իմ այսօրվա զրուցակիցն է Ռաֆայել Աբրահամյան։ Այսպես եք սովոր, չէ՞, որ ձեզ ներկայացնել։ Այո։ Բարի հանդիպում։ Բարեձեզ։ MMA-ի աշխարհի կրկնակի չեմպիոն։ Ինչպես եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ուրախ եմ ձեզ տեսնել։ Ողջադարձ։ Վիրահատությունը ինչպես անցավ։ Լավ, բավականին լավ։ Վերադարձել եմ արդեն պարապմունքներին։ Արդեն իմ ռիթմին եմ արդեն վերադարձել։ Սպորտսմենի կյանքը, չնայած հաջողության հաճելի պահերի, բազմաթիվ բարդություններ ունի։ Շատերին թվում է, թե բոլոր սպորտսմենները այսպես շատ ամուր են նաև առողջապես, բայց հենց սպորտից են բխում որոշակի խնդիրներ։ Այո։ Այս մասին կուզեմ եք խոսենք։ Խոսենք։ MMA-ը որպես սպորտաձև, պրոֆեսիոնալ սպորտաձև, ինչ խնդիրներ է առաջացնում մարդու առողջականի հետ կապված։ Եթե խոսում ենք կոնկրետ MMA-ի հետ կապված, մենք պետք է հասկանանք, որ вообще в принципе պրոֆեսիոնալ սպորտը ինքը առողջությունը խլում է։ Մենք բոլորս սովոր ենք, որ սպորտը դա առողջակար է, այո, դա այդպես է, երբ որ դու պարապում ես քո համար, սիրողական, շաբաթը 3-4 անգամ զալում ես, ֆիթնես, բայց եթե մենք խոսում ենք պրոֆեսիոնալ սպորտից, մենք պետք է հասկանանք մի բան, դա խիստ դիետա, դա 2 անգամ պարապմունքներ օրը, դա քաշ գցելն է, այսինքն եթե դու 80 կիլո ես, դու պետք է քաշդ գցես մինչև 70, 66, դու պետք է էներգիա ունենաս պարապմունքի ու պարապմունքների վաղտ շատ է լինում ու կարելի ասել դες բան չի լինում, որ դու մենամարտին մոտենում ես իդեալական վիճակում առանց վնասվածքի, եթե դու լավ ես պարապում, լավ սպարինգներ ես անում, լավ մարզվում ես, դու վնասվածքով ես մոտենում մենամարտի։ Այտենց իմ մոտ օրինակ չի եղել այտենց մենամարտ, որին որ ես մոտիկանամ իդեալական, դաժես վերջը մենամարտից առաջ 20 օր առաջ ես ոտս էի կոտրել ու ասենց իմ տրեների հետ չգիտենք ինչ անենք, տոլի հրաժարվենք մենամարտից, տոլի կարայինք ինչ-որ մի բան անենք, բախտս բերեց, որ լավ բժիշկներ ունեմ ստե Երևանում, պլազմայով, в общем, դզեցին, քիմիայով, в общем, դզենք քչինք ոտս, ջարդած ոտով մենամարտի հելակ կպա, հաղթեցի ու մենամարտից հետո նոր մենք ասել ենք, որ մեր ոտքը կոտրված ա եղել, որովհետև չի կարելի ասել, որ հակառակորդը դուխ, չէ, հակառակորդը դուխ կար, ներկիմանար քո վնասվածքի մասին, ավելի սենց խաղեր կայել այդ սպորտի մեջ կոնկրետ MMA-ը դա առողջական շատ մեծ կորուստներ ես դու տալի, երբ որ դու զբաղվում ես պրոֆեսիոնալ
Ну, уровень профессионала. Եղել է, որ լուրջ վնասվածք ստանաս հենց ռինգում, բայց ստոպ չտաս։ Այո, դա եղել է համալիր սեպտեմբերի 2-ին 23 թիվ, երբ որ գլխավոր մենամարտում ես կպել եմ Ֆրանկլին Ֆոմևոյի հետ, առաջի ռաունդից հետո ձեռքս ջարդված ա եղել ու կսացի լիքը վիդեոներ կան YouTube-ում է կա ամենտեղ, որ մարդը չմոտիկացավ, ինձ ասեց չնայես ձեռքը ջարդած ա, ստոպ չեն կարա տանք, հլը նայ ես տրիբունային, նայում է ծախաշ սաղ քո հայրենակիցներն են ու вообще որ տարբերակ մոտս չկար հանձնվեի կամ ասեի ձեռքս ջարդած ա կամ բան, դա ամբողջ երկրորդ ռաունդը ես կպել եմ ջարդած ձեռքով, չեմ զգացել ոչ մի բան, մենամարտից հետո գնացել ենք հիվանդանոց, արդեն գիպս, երատություններ Հաղթել ես այդ այդ մենամարտը հաղթեցի այո Из столицы Армении Еревана представляет клуб Коронавей. Он чемпион лиги OpenFC в полулегком весе. Обладатель пояса чемпиона мира BMF по версии OpenFC. Но профессиональный рекорд 8 побед и 1 поражение. Рафаэль Пахова Абрахамян! Победу удушающим приемом треугольник руками одержал Рафаэль Пахова Абрахамян! Ինչն ա ուշ տալիս, որ դիմանաս կոտրված ձեռքով շարունակես մենամարտը, այդ ադրենալինը ռինգն ա տալիս, այդ ոնց եք դիմանում։ Իմ մոտիվացիան ես միշտ ասել եմ, ասում եմ ու կասեմ, մոտիվացիան եղել է իմ հայ ազգը, իմ հայրենակիցները, իմ դրոշը, որ ուղղակի չեմ կարացել քայլ հետ անեմ։ Եթե ես կարամ քայլ անեմ առաջ, թեկուզ դա շատ ցավալի է, թեկուզ դա շատ դժվար է, ես դա կանեմ։ Մի դեպքում ես կարայի հանձնվեի, երբ որ չշնչվեի, այդ դեպքում արդեն բան չեմ կարող, բայց քանի որ շնչում եմ, ես փորձել եմ ամեն ինչ անեմ, որ իմ հայրենակիցները ուրախ լինեն այդ օրը, ուրախանան, չհիասթափվեն, մենամարտից չտխրեն։ Դա միշտ ուղեղս մեջ եղել է ու տենց է շարժվել եմ։ Ուրեմն գերագույն հաճույքը քո մենամարտից, որ ստացել է մեր ազգը, դա տեսարանն էր, երբ բռնել էիր թուրք հակառակորդիդ կոկորտը ու բաց չէիր թողնում։ Ինչ մենամարտ էր սա։ Դա սամարայում էր 19 թիվ, երբ որ ինքը ասաց գնում եմ Ռուսաստան հայ մարզիկի գլխի հետևից ու face to face-ի վախտել իրան, այնց պահեց, որ մի քիչ ասեցի դե դու սպասի, շատ լարված պահեր ու այդպես ստացվեց էլի, պայտակը այդպես որ բռնեցի ու որոշեցի քնցանամ իրան։ Բայց հետո հոնորարը տվեցիր իրեն։ Այո։ Հաղթանակից։ Այո, որովհետև սուդյան արդեն նշաներ տվեց, որ ես թողեմ իրան, չէի թողում, ինձ 6 ամսով զրկեց իմ լիցենզիան վեկալան, որ չէի կարա ես մենամարտել, բայց եթե մարզիկի ու իր մարզիչի կողմից բողոք լիներ, ինձի բաժիզն է կարողա զրկել։ Դրա համար որոշեցինք, որ ամբողջ գոնորարը որ պետք է փոխանցեին ինձ, փոխանցեին իրան, այդքան բանը, մի հատ այդ տարբերակներ, մի հատ կոմպրոմիսներ այդ պահին։ Միակ կոմպրոմիսներ, բայց միակ դեպքը չէր այդ նույն արարքի։ Այո։ Մի անգամ խեղդել եմ էլի ինքը ազգությամբ թուրք էր, Ղազախստանի դրոշի տակ, Էլդար Կախարմանովը դվին 22 թիվներ, էլի գլխավոր մենամարտ։ Բայց ինքը իրան միջև մենամարտ էլի տրշտոկը կար, լարվածությունը կար, բայց ինքը իրան խելոք էր պահում, դրա համար երբ որ խեղդեցի,
նշանը տվեց արդեն որ բաց թողեմ, ես իրան սուսուփուս բաց թողեցի, սրան ասեցի չքնցնեմ, լավ, в общем, հույրը Հայաստանում է։ Հետո մի հատ լավ քեբաբ տվեցին, կերավ ու գնաց։ Դեն շարունակելու ես։ Դե։ Որ պահը գա, այո։ Քո համար կարևոր է հակառակորդդ ով է, նրա ազգը, ինչպես է նախքան դա իրեն պահում, որովհետև գիտեք ես ինչ եմ նկատել, մենամարտից առաջ շատ անգամ մարզիկները, սպորտսմենները իրար այնպիսի ֆրազներ են նետում, որ դիմացինին բարկացնեն, այդ զայրույթը բարձրանա։ Սա շոուի համար է արվում, թե իսկապես սրա մասին ինչի եք անան, այսպես հատկապես քեզ անդադ ձեռնոց են նետում ինչ որ ֆրազներ, գնում եմ հայի գլխի հետևից եւ այլը եւ այլ շոուի համար է սա թե Այո, դա ամբողջը շոու է, պետք է դա թաքցնել, դա շոու է, որտեղ որ փողը կա մաքուր սպորտ չի, արդեն պարզա որ շոու է պետքա լինի բոլոր սպորտաձևերում է դա կա շատ հասարակ բացատրություն կա դրան, երբ որ դու ունես արդեն ինչ-որ պոզիցիա հետևորդներ մեդիա պրաստրանստվայում Պարզա հակառակորդ մարզիկը ինչ-որ այդպես մի բան պետքա անի, որ լարվածություն ստեղծի, մեդիա պովոդ ստեղծի, որ սկսեն իրան էլ ճանաչեն։ Այսինքն, տեսեք դուք էլ խոսում եք այն մարզիկներից, ով որ այդպես նետում են, այդպես բաներ, բայց եթե դա չլիներ, դուք սկի իրան չեք ճանաչի։ Այդպես լիքը մարդիկ, դա էլեմենտ է, որը որ մարդիկ օգտագործում են ու դրան պետքա նայել որպես շոու։ Պահը գալիս է, մենամարտը գալիս է, անդե արդեն սաղ պարզա լինում, սաղ երևում է։ Ձեզ համար որպես սպորտսմենի տարբերություն կա սպորտ, որտեղ հաղթանակն է, ռցույթային ֆոնդ է ինչ-որ, եւ սպորտ, որտեղ կան խաղադրույքներ, տրամադրվածություն այդ ռինգում, ձեր համար նույնն է, թե ադրենալինի չափերը տարբեր են։ Որն է տարբերությունը սպորտ առանց տոկոսադրույքի եւ սպորտ տոկոսադրույքով։ Դե պարզա որ լարվածությունը ինքը կա, որովհետեւ մի օր միջև մենամարտ բուկմեյքերը բացում է ստավկեքը ու դու նայում ես օրինակ դու явный ֆավորիտ ես ու քո վրա ոնց որ դու խոսքի հա քո վրա вստահ ես իդես որ խոսքի դու կարաս հաղթես ես բայց որ նայում ես արդեն բոլորն են տենց արդեն կարծում դա дополнительно какой-то груз ответственности или հետաքրքիր է կամ խոսքի բացում ես նայում ես բուկմեյքերը մտածում է դու շանս չունես ոնց որ ավելի տենց լարված ես լինում Պարզա այնց մեծ նշանակություն ինքը չունի իմ համար բայց կա էլի որ նայում ես հետաքրքիր է ну цифрային всё говоря Քո համար դա ստիմուլ է հավելյալ Ոչ, չէ, բուկմեյքերների կարծիքը իմ համար ընդհանրապես բավական չկա։ Вообще մեկ է ինքը ինչ անում։ Հետաքրքիր է, բայց մեկ է։ Ես ոչ մի ստիմուլ չեմ բան անում իրանցը։ Մեկ է, ոչ մի բան չեմ ստանում բուկմեյքերից։ Խիվդի ստիմուլ։ Իմ ընկերներն են աշխատում, ես չեմ աշխատում։ Իսկապես։ Այո, գնում եմ ստավկային, անում աշխատում եմ, ես բայց ես չէ։ Մարդկանց մոտ այնպիսի կարծիք է ձևավորված, որ հենց այդ տոկոսադրույքերից է, որ ձևավորվում է սպորտսմենի հոնորարը։ Ոչ, հոնորարը գումարը տալիս է օրգանիզացիան, բոնուսը տալիս է կազմակերպությունը, օրգանիզացիան, բուկմեյքերների հետ ընդհանրապես ոչ մի կապ չունեն։ Ես քիչ կարա իրանց հետ կապ ունենամ։ Շատ պատանիներ, երիտասարդ տղաներ ձգտում են նման հաջողությունների։ Ես էլ գիտեմ, որ շատ եք սիրում երեխաներին։ Հա։ Այս յուրահատուկ սերը երեխաների հանդեպ ինչով է պայմանավորվում։ Չեմ կարող ասեմ։ Չգիտեմ, ես իմ մեջից ես երեխա եմ տեսնում, անոնց փոքր աղջիկ երեխա եմ, որ չգիտեմ, sense սիրտս բան անում, սիրում եմ երեխա ուղղակի, տա երեխա, աղջիկ երեխա, որ նուրբ են, որ իմ համար դա հրեշտակներ են, ճիշտ ասած, անմեղ հրեշտակներ են, շատ եմ սիրում երեխա։ Ինչ զգացողություն է, երբ երեխան ասում է, ես ուզում եմ Ռաֆայելի հետ հանդիպեմ, նկարվեմ, ու սենց վազելով գալիս են, կարելի է նկարվել։ Ինչ զգացողություն է։
այդ պահին գիտեք ոնց որ մարդը մոռանա իր առօրյան, իր խնդիրները, իր ինքը ոնց որ տեղափոխվի իր մանկություն։ Ես երեխայի հետ իր անանց եմ խոսում, իր լեզվով եմ խոսում։ Ես դառնում ոնց որ ես դառնում երեխա։ Այդենց երեխայի էներգետիկան պետք է մենք ճիշտ խոսանք հասկանանք, այնց մաքուր էներգետիկա է։ Ես օրինակ մարդկանց էներգետիկան շատ լավ եմ զգում, ահա որ ձև եմ զգում։ Մարդ կարա ոչ մի բան չխոսա դեմս կայնի, բայց այնց բացասական էներգիա է իր հետ խոսամ, ընդհանրապես իր հետ չուզենամ ոչ մի բան փոխանակվեմ, բայց մարդկա անես դրական էմոցիաներով ունեց էներգետիկան դրական է 99% էներգետիկան երեխայի այնպես բլաժեցրին է, որ sense դա զգում եմ աշկերի մեջ եմ նայում, չգիտեմ, ու ես ես կյանքից հաճույք եմ ստանում, որ շփվում եմ, նայում եմ, տեսնում եմ, ինչ-որ միտեղ մոտիվացնում եմ այդ երեխաներին, ես ինձ պարտավոր եմ զգում։ Ձեզ հաճելի երբ որ ձեզ ոնց են դիմում, Ռաֆայել թե Բուֆալո։ Դա հաճելի է Ռաֆայել, Բուֆալոն դա պսևդոնիմ։ Այո։ Բայց ոսկի Կեղծանուն։ Կեղծանուն, տենց են ասում, կեղծանուն, կեղծանուն ուրեմն։ Այո, համնենց երկուսն էլ իմն է, էլի, երկուսն է հաճելի է։ Հաղորդման գործընկերն է RTG բարձրորակ գինիները։ Ցանկանում եմ ձեզ պատմել RTG wine գինիների պատմության մասին։ Մեր գինու խաղողագիները գտնվում են Արարատյան հարթավայրում, հնագույն Արգիշտի խինիլի բերդաքաղաքի մոտակայքում, որտեղ գինին պատրաստվում էր դեռ 3000 տարի առաջ։ Իսկ հիմա այստեղ մենք մշակում ենք հայկական եզակի խաղողի սորտեր, որոնցից են տեղածին գարանդմակը եւ կարմրահյութը։ Մենք այս պահին արտադրում ենք 3 տեսակի գինի՝ սպիտակ չոր գարանդմակ սորտից, կարմիր չոր կարմրահյութ սորտից եւ տարածաշրջանում միակ տնտեսված կարմրահյութ։ Այս գինիները պատրաստում ենք սիրով եւ սահմանափակ քանակությամբ։ Ռինգում, Բուֆալոն ու կյանքում։ Հիմա մենք զրուցում ենք շատ հավասարակշռված մեղմ տղամարդու հետ։ Ռինգում, երբ որ ձեզ տեսնում ենք, այնպիսի տպավորություն է, որ գեր էմոցիոնալ, գեր խիստ մարդ է։ Տարբեր մարդիկ են։ Բա ինչ է, տարբեր մարդիկ են։ Իրաց խմած ակուրատ եկել են ձեր տաղավար, այնտեղ սոված, ծարավանում են, ասում են կռվի, ոնց այնտեղ չլնես, հա, պարզա, այո, տարբեր մարդիկ են, տրամադրվում ես դա այդ մենամարտին, մարդիկանը, որ առօրյայից ճանաչում են, տեսնում են մենամարտի վաղտ, ասում են ախպեր, մենք ես կյանքում սենց չենք տեսի ագրեսիվ, մարդիկ կան, որ առաջ անգամ ինձ տենում են մենամարտի վաղտ, հետո առօրյա են տեսնում, ասում են մենք սենց չենք պատկերացնում, դեռ ուրիշ մարդ ես, չգիտեմ, ես ինքս եմ զգում այդ տարբերությունը, այո, պարզա, որ ես դերասանություն չեմ սիրում անել, ոնց կամ տենց եմ, ես պրյամոյ մարդ եմ, ռինգում ես ունեմ մի նպատակ, իմ համար ոչ մի բան այդ բային գոյություն չունի, նշանակություն չունի, երբ որ մենամարտը արդեն վերջանում է, վсё ես դառնում եմ, որ ես ճիշտ եմ սիրում օգտագործել իմ ուժը, իմ ագրեսիան, իմ կոպիտ ասած այդ спортивный такой настрой. Ես люблю самоутверждаться на ринге. Կյանքում ես ինքն չեմ սիրում самоутверждаться ալնել, որ ես շատ հանգիստ մարդ եմ իրական։ Ագրեսիա, այդ սպորտում հատկապես նման սպորտաձևում այդ պարտադիր հանգամանք է, вообще ագրեսիային ընդհանրապես ինչպես է ագրեսիային վերաբերվում, մենք երբեմն փողոցում էլ ագրեսիվ մարդկանց ենք տեսնում, ագրեսիան ինքը որպես երևույթ, մարդու պահվածք, դրական կողմ ունի։ Մարդ ասում են ագրեսիա, մարդ ասում է չսպառված էներգիա, բայց ինձ թվում է դա տարբեր
բաների մասին ենք խոսում, ինչ վերաբերվում է ագրեսիան։ Պետք է հասկանանք դա ինչ է։ Փողոցում ցուցաբերել ագրեսիան, ինձ թվում է դա արդեն սխալ է, որովհետև սենց ասեմ, դա ցույց են տալի ոչ ինքնավստահ մարդիկ, որ ուզում են ինքնահաստատվեն կամ ինչ-որ պահ հաստատվի, որ ագրեսիա են, չեն կարացե կառավարեն իրանց էմոցիաները։ Ինձ թվում է դա գալիս է նրանից, որ իրանք ճիշտ տեղը չեն օգտագործում դա։ Եթե դու քո մեջ զգում ես ագրեսիա, դու չսպառված էներգիա ես քո մեջ զգում, դու պետք է դա օգտագործես զալում, ստեղ խոսքիդ այնտեղ, որտեղ դա կունենա ԿՊԴ, коэффициент полезного действия։ Այո։ Օգտակար գործակից։ Այո, մեկը մի շատ կարևոր բան, որ մեր երկիրը ու մեր ժողովուրդը, այո, մի քիչ ագրեսիան վատ բան չի, իրան պրոստը պետք է ճիշտ տեղ օգտագործել։ Շատ, դա իմ անձնական կարծիքն է։ Կարող է ես սխալվում եմ, եթե մարդ կարող է թողի, բայց դա իմ անձնական կարծիքն է, ագրեսիան, երբ որ մարդ ունի ճիշտ ագրեսիա, այսինքն ինքը ունի самолюбие, самоутверждение, եթե դա օգտագործում է ճիշտ տեղ, ճիշտ պահին, դա կարող վերածվի մենակ պլյուս, օրինակ, էլ եմ ասում, տղաները, որ սպորտում են մեր, եթե դա չլիներ, ինձ թվում է մենք լիքը հաղթանակներ չենք ունենա, եթե դա չլիներ զինվորի մոտ, մեր պետությունը հզոր չէր լինի, ուժեղ չէր լինի, ինձ թվում է ագրեսիան այս բանա, որ պետք է մենք ճիշտ հստակ հասկանանք կոնկրետ ինչ է ու որտեղ է մեզ պետք դա օգտագործել։ Եթե մենք կարողացանք ճիշտ ուղղությամբ օգտագործենք այդ էներգիան, ագրեսիան դա էներգիա է։ Եթե մենք ճիշտ ուղղությամբ օգտագործեցինք դա, ինձ թվում է դա մենակ դրական ճիշտ ուղղորդել է պետք բարձրացնել։ Այո։ Ասեցիք սոված գնում ենք, այդ իսկապես քաղցած են գնում, մի քանի օր շատ սահմանափակ են սնվում, իսկ այդ օր ընդհանրապես չեն սնվում, հա, եւ երևի թե այդ քաղցի զգացումը նպաստում է այդ ագրեսիային, որ առաջանա։ Ագրեսիան առաջանում է դա բարձր տեստեստերոնից, ցածր էստրադիոլ, պրոլակտին, դա հորմոնային իրավիճակ է մարդու մոտ։ Այո, գլյուկոզը լա քո արյան մեջ ցածր, որտեվ քաղցր չի կարելի։ Չենք խոսում մենք մի քանի օրվա մասին, մենք խոսում ենք ամիսներով դիետա, մենք խոսում ենք վերջի օրով 4-5 կիլո քաշ գցելը, մենք գցում ենք վիսագոնկայի մասին, քեզի պետք է ջրից, հացից, ամեն ինչից զրկես, որ կարողանաս տեղավորվես լիմիտի մեջ։ Հաջորդ օրը այո, սիստեմա ես միացնում, վիտամին C ստանում, ֆիզրաստվոր, ամեն ինչ էլի վերականգնում ես քո կիլոները, բայց դու պետք է զգուշ լինես, թեթև լինես, որ մենամարտին կարողանաս օգտագործես այն ինչ որ քեզ ասում է տրեները։ Համար դու ես գալիս ոչ էմոցիոնալ sense անհավասարակշիռ եք էմոցիոնալ առնես։ Կշռված ես, բայց խախտված էլի, քո ռիթմի մեջ չես դու։ 4-5 կիլո քաշի կորուստ մեկ օրում, այն էլ պարբերաբար ամեն մրցույթից առաջ, դա լուրջ ստրես է օրգանիզմի համար, նաև հոգեբանական առումով ծանր բեռ է, կանքի ուժ է այդքան պետք։ Գիտեմ, ձեր մրցույթներից մեկի ժամանակ մինչև 16 կիլոգրամ էիք կորցրել։ Օբշի։ Ես կորցրել էի մոտավորապես 11-12 կիլո դիետայով ու վերջի օրը մոտավորապես 3-ից 4 կիլո քաշ էի ես գցել։ Ո՞նց է, ինչպես է դա անդրադառնում ձեր ինքնազգացողության վրա, առողջության վրա, այդ քաշի կտրուկ տատանումները։ Ամենասկզբում ես ասացի, դա շատ մեծ առողջական կորուստներ է մարդու համար։ Ու ես վերջի վերահատությունը որ արեցի, այդ ամեն ինչը կապված էր այս լիքը տարիների հետ, այդ քաշ գցել, դիետա, վիտամիններ, սնունդներ, սպիտակուց, ուգլիվոդը, ժիրը, ամեն ինչը դրա հետ է սա կապված եղել։ Դուք չեք տեսնում են, ինչ ապրում ենք մենք, դաժե լիքը մարդիկ չգիտեն ինչ վիրահատություն են ես տարել, ոնց էր իմ սոստայանյան, մարդիկ տեսնում են իմ մենամարտները, որ դուս ես գալիս 5 րոպե, 1 րոպե ես կրում, 15 րոպե ես կպնում, ասում ես, բայց это всего лишь верхушка айсберга։ Մենք այնց աշխատանք ենք կատարում, որ չեք տեսնում ու չեք պատկերացնում դա ինչ է։ Հավերժ օրգանիզմը երիտասարդ մնալ, այն էլ այս ծանրաբեռնվածության ներքո,
չի կարող սպորտսմենի գործունեությունը հարատև չի եւ ոչ էլ երկարատև է օբյեկտիվ պատճառներով պայմանավորված սպորտից հետո ինչով եք զբաղվելու Սպորտից հետո ես ունեմ իմ բիզնես պլանը, ես ունեմ իմ անձնական կյանքը, որը որ սպորտից հետո պարզասախ բացահայտ դասավորելու եմ կոպիտ ասած, տենց ասեմ։ Ես ունեմ իմ մտքերը, իմ երկրի հետ կապված, իմ ազգի հետ կապված, դա լինելու է սպորտից հետո։ ազգի հետ կապված եւ երկրի հետ կապված ձեր մտադրությունները, երազանքները միգուցե ինչպիսինն են, գիտեմ, որ երեխաներին մարզելու արդեն նախաձեռնել եք դա այս մասին։ Այո, անպայման ես կուզենամ, որ դաստիարակվի անենց սերունդը, բարձր որ դաստիարակվում է այսօր մի հատ մարդը չեմ, ով սպորտի մեջ, այո, կան մեր երեխաները, բայց ես ուզում եմ, որ մեր երեխաները ամբողջ մեր ազգի երեխաները հասկանան, թե սպորտը ինչ մեծ նշանակություն ունի։ Թե տղամարդի, թե կինարմատի կյանքում դա շատ մեծ դաստիարակություն է ոչ թե միայն ֆիզիկական, այլ հոգեպես, հոգեկան։ Ես ուզում եմ, որ վերանա մեր մոտ, մեր ջահելության մեջ, երիտասարդության մեջ վատ բաները օգտագործելով վատ բաները, ես ուզում եմ, որ մարդիկ հասկանան, թե ինչն է իրոքից կոպիտ ասած պահվալն է, գովելին, այո, դա սպորտն է, դա դաստիարակությունն է, դա հասարակ լինելն է, դա ուվերենность в себе։ Ինքնավստահությունը։ Այո։ Ինչն է ձեզ ուժ տալիս ամեն վիրահատությունից ու դժվարությունից հետո արդեն չանցնել բիզնես պլանին, այլ շարունակել մնալ ռինգում։ Այդ երրագույնը որ բարձում եք։ Իմ ընկերները, իմ հարազատները, իմ ազգը ու այն մարդիկ, ով ինձ միշտ դուխ են տալիս, սպասում են իմ մենամարտին, Ռավ ջան, երբ ես ուրախացնելու, Ռավ ջան, երբ ես, այդ դա պարզա մոտիվացիա է տալիս, որ դու չկոտրվես, շարժվես միայն առաջ, սուտ չեմ ասի, դա է մոտիվացիա տալի, գումարն է մոտիվացիա տալի, ու քո մեջի մի հարցը կարաս էլի, են որ սուց կարա, ոչ ես կարա, լդե արի, դե սպաս։ Այդ է ես ուզում ասեի, դուք մեր զրույցի ընթացքում 2 անգամ նշեցիք, որ ձեզ ուժ է տալիս նա, որ մարդիկ ձեզանից ակնկալիք ունեն։ Փաստորեն դուք հաղթանակները անում եք այլ մարդկանց ակնկալիքները բավարարելու համար, թե այդ հաղթանակը հենց ձեզ է պետք ավելի ինքնավստահ դառնալու համար։ Ոչ, ոնց ասեմ, ես իդարկ ինքնավստահ եմ, ես գիտեմ ես ինչ կարամ, ես գիտեմ եթե ինչ ձևի պատրաստված լինեմ մենամարտի, ես գիտեմ ոնց կարամ մենամարտեմ, սա կոմպլեքս է, ճիշտն ասած, ես դա անում եմ իմ համար, ինչ-որ իմ պատմության մեջ, ինչ-որ մի բան գրված որ լինի, դա ես անում եմ իմ ընկերների, իմ ժողովրդի, իմ հայազգի համար, Պարզա որ ինձ բոլորը չեն սիրում, բայց կան լիքը մարդիկ, որ ինձ սիրում են ու սպասում են դրան, ես իրանց համար եմ անում, այդքան բան։ Ինչքան էլ մարդը ուժեղ լինի, կամքը հզոր լինի, միևնույնն է, մարդկային զգացումներ կան, որոնք ես վստահ եմ, որ ծանոթ են բոլորին, այլ հարց է, որ ինչ կերպ է կարողանում դրանք քողարկել, զսպել, թաքցնել, լացել եք երբևէ։ Ես ունեմ յուրաքանչյուր մարդը լաց։ Այ ինչն է, որ կարող է ստիպի աչքից արցունք խոսի։ Ծնողի կորուստը։ Մենք բոլորս ունեցել ենք կորուստներ եւ ունենք վերքեր, որոնք առ այսօր առնահոսում են եւ ինչպես անհատական, այնպես էլ մենք ունենք կորուստ, որը եւս մի բան է, ինչ է բոլորիս միացնում է, դա 44 օրյա պատերազմն է։ Սրա վիշտը ձեզ անձամբ է ծանոթ։ Այո։
Դուք եղբայր եք կորցրել պատերազմում։ Այո։ Պատերազմը ինչ հետք թողեց ձեր մեջ, բացի վշտի ու կորստի զգացումից։ Շատ ծանր հարց եք տալիս, ճիշտ ասած։ Եթե չլինեին կամերաները, ես ուրիշ ձև կխոսայի, ճիշտ ասած։ Քանի որ կան կամերաները, ես ստիպված եմ ուրիշ ձև պատասխանեմ այս հարցին։ Պատերազմը էդի անենց բան է, որ ինքը չի կարող ոչ մի հետք չթողի։ Պետք է յուրաքանչյուր ազգը делать выводы։ Եզրակացություններ պետք է անե այդ պատերազմից։ Մենք չպետք է բաժանենք թե պատերազմի վաղտ, թե պատերազմի ընթացքում, թե պատերազմից հետո ամենավատ բանը այն, որ մենք կարանք անենք, մեր ազգի մեջ մենք մեզի բաժանելն է։ Մենքից հզոր զենք գոյություն չունի, ոչ մեկ չի կարող անի։ Մի հատ էդի դա պետք է հիշել, դա պետք է հասկանալ։ Ես ուզենեմ, որ յուրաքանչյուր մարդ պատերազմից հետո եզրակացություններ անի, հասկանա մինուսները, հասկանա պլյուսները։ Մեզի պետք է հզոր պետություն, ուժեղ պետություն, խաղաղությունը գալիս է, երբ որ այն վաղտ, երբ որ դու ուժեղ ես։ Դա միշտ պետք է հիշել, միշտ։ Բայց մենք այսօրվա դրությամբ ապրում ենք մի երկրում, երբ որ դու հարգանք, որ քեզ հարգելու համար դու պետք է հարգես։ Դա մենք պետք է հասկանանք։ Ես քանի որ հենց հիմա ես սպորտսմեն եմ, զբաղվում եմ սպորտով, ես նաև ունեմ սուբորդինացիա։ Ես չեմ ուզում անեմ այն, ինչի մեջ ես լավ ռազմիրացիա չեմ անում։ Բայց եթե ես սկսեմ դա ուսումնասիրել, չզբաղվեմ սպորտով ու հստակ ու վերենել եմ, ես կսկսեմ խոսալ, ասել։ Ես ուզում եմ մի բան, որ մեր երեխաները, որ մեծանում են մեզանից հետո, իրանք լինեն ուժեղ, անկախ, հզոր Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այդքան բան եմ ես ուզում։ Յուրաքանչյուր ծնողը գիտեք ինչից է վախենում։ Մինչև իր ծնողը լինել ինքը վախենում է մահից։ Արեք մենք դա միշտ հիշենք։ Երբ որ ծնողը երեխա է ունենում, ինքը մահի վախը արդեն կորցնում է։ Ինքը վախենում է մի բանից, ոնց է իր երեխան ապրելու, երբ որ ինքը չլինի վաղը։ Էդի տենց եկա։ Ես գիտեք ոնց եմ մտածում եմ, որ чужих детей не бывает։ Այդ արտահայտությունը միշտ մոտս եղել է, ես երեխային նայում եմ նենց ոնց որ իմ երեխան է։ Ու ես իրոք ցանկանում եմ, որ մեր երեխաները լավ ապրեն։ Հաղորդման գործընկերն է RTG բարձրորակ գինիները։ Կարմիր, սպիտակ, կարմիրը նաև թնդեցված։ Գինիները պահվում են կարմիր կաղնու տակառներում, հնեցվում։ Այս գինին 2 տարվա հնեցում ունի։ Որ զգացումն է, որից դուք փոխնում եք, որ էմոցիան է, որը զգում եք, որ ձեր մեջ այ հիմա արթնանում է, ու իրան պետքա մարել, որովհետև Ես ցուլ եմ, ճիշտ ասած, մայիսի ծնունդեմ շատ վատ բնավորություն ունեմ, շատ վատ խեսատ ունեմ։ Ես շատ հանգիստ մարդ եմ, բայց երբ որ արդեն համբերությանս բաժակը լցվում է, ես արդեն դառնում եմ շատ վտանգավոր, որտեվ կարամ ասեմ այն ինչ որ մտածում եմ, կարամ անեմ այն ինչ որ ուզում եմ ու դա շատ վատ հետևանքներ կլինի, շատ բուրնի մարդ եմ ես դառնում ու այդ իսկականից եմ, որ ով ինձ ճանաչում, ով գիտի, դա գիտի ես ինչի մասին եմ ասում։ Ավելավա այն որ
կոպիտ ասած չհասցնել ինձ այդ աստիճանի։ Դրանից եմ ամենը։ Ես վախենում եմ ես ինձանից։ Ուրիշ ոչ բանից չեմ վախենում։ Всё։ Աշխարհի կրկնակի չեմպիոն եւ այլ բարձրագույն տիտղոսներ։ Այս մասին եկեք խոսենք։ Որ տիտղոսն է, որ ձեզ ամենա դժվար ճանապարհով է բաժին հասել, բայց չգիտես ինչու մնացել ես ստվերում։ Այսինքն ձեզ դրանով չի որ ճանաչում են, բայց այդ էր ամենադժվարը։ Կոնգրես սպորտի մասին ենք խոսում։ Դա այս վերջի գոտին է, որը ես գրել եմ բրոնզովый пояс մասերիա, դա գրելու համար դու պետք է ունենաս победный серия 4 հաղթանակով, երբ որ ես հասա 3-րդ, որ պետք է հաղթեմ, ես պարտվեցի շատ ուժեղ մարզիկի հետ էի կպնում, ու այդ պարտությունից հետո ես պետք է էլի շարունակեի ու ես էլի հելա ու շարունակեցի իմ победный серիան Փառք Աստծո վերջի մենամարտը արդեն պետք է լիներ, որ ես կպնեի հաղթեի տիտղոսը 20 օր առաջ ոտս կոտրվեց։ Ու ամեն ինչն էս մոտիվացիա էր մոտս ես կոտրված ոտքով դուս եկա շատ լավ մենամարտ ցույց տվեցի, ես իրոքից եմ, որ գոհ եմ, բոլորն էլ ես թվում է գոհ են իմ տրեները իմ մենամարտից, շատ գրագետ կպա ու հաղթեցի։ Երևի թե այս վերջի գոտին է իմ մասերիայի։ Քանի հաղթանակ եք ունեցել ընդհանուր առմամբ։ 10 մի հատ պարտություն, 10 հաղթանակ, մի պարտություն։ Դրա համար եք պարտության մասին տենց հեշտ ասացիք, որովհետև ընդամենը մեկն է։ Դե, Հոգեվիճակը սպորտսմենի համար շատ կարևոր է։ Երևի թե ֆիզիկական պատրաստվածությունից ավելի կարևոր կամ գոնե նույնքան այդ բայվոյ դուխը, մարտական ոգին, ինչպես եք կարողանում պահել, դա հենց ձեր ինքնա աշխատանքն է ձեր մտածողության եւ ձեր էմոցիաների վրա, թե այստեղ նաեւ մարզիկի աշխատանքն է, կա հատուկ մեթոդ մարզիկի հետ աշխատել ռինգ դուրս գալուց առաջ, որ այս ոգին մնա մարտական ու հաղթանակ բերի։ Դե գիտեք ոնց է, այդ պահին, երբ որ դու արդեն տականում ես ու քեզ ասում են 15 րոպեից քովի խտնա, արդեն այդ ադրենալինը, այդ կայֆը տալիս, չգիտեմ, դուրս գալիս է, որ всё ոչ մեկ չի հանգարել ու պետք է մտնես ու այդ կայֆը ինչ աշխատանք ուզում է կողից ով ուզում է անի, խոսքի կարա տրամադրի, բայց եթե դու քո մեջ կոդրվար, ձև չկա դզվես։ Պետք է հասկանաս, որ մի հատ ես օրինակ չգիտեմ, ես մտածում ասում մի անգամ եմ ապրում, մի կյանք ունեմ, հեսա բոլորը ինձ են նայելու, լդավոյ, հələ գաստս, չգիտեմ, ես իմ մեջ ինձ ոգևորում եմ, չգիտեմ, երագույն եմ գցում, դուսերի sense մտածում եմ, sense չգիտեմ, մի բան մեջս երրում է, բայց դա էլ է մի կողմից խանգարում, որտեղ դու պետք է հանգիստ լինես, էմոցիաները պետք է երկրորդ պլան, որտեղ դու պետք է լսես քո տրեները կողից ինչ է ասում, իրան կողից ավելի է երևում մենամարտը ոնց է այդում։ Ես շատ հետաքրքիր դա խաղա, ու ես իրոքից անես ցանկություն ունեմ, որ բոլոր մարդիկ զգան այն ինչ որ այդ պահին ենք զգում, իրոքից դա դաժե կախվածություն է տալիս, երբ որ դու այդ զգացողություններին կարոտում ես, երբ որ պահը գալիս է, դա դու զգում ես, դա ահա որ հաճույք է տալիս։ Պարզ է, այդ պահին քեզ ինքը հաճույք չի տալիս, ստրես է, ահա որ ուրիշ, բայց դրանից հետո դա հիշում ես դու, ինչ ես ապրել, ոնց ես տրամադրվել, դա մենակ հաճույք է տալիս։ Ռաֆայել, վախենում ես, որ մի օր այդ էմոցիաներից զրկվելու ես, որտեղ սպորտից դուրս ես գալու։ Ու այդ ապրումները էլ չես ունենալու, էլ ռինգ դուրս չես գալու, վախենում ես այս մտքերից, որն է կոմնա, կարոտելու ես, արդեն գիտես, որ կարոտելու ես։ Էտա քո ամենամեծ վախը։ Չէ, վախ չէ, դա չէ ամենամեծ վախը։ Որն է։ Ամենամեծ վախը։ Դու ես ասեցի մի քիչ առաջ ամենամեծ վախը յուրաքանչյուր մարդու համար ինչն է։ Ամենամեծ վախը դա չգիտեմ, քո հարազատի կորուստն է։ Ամենամեծ вախը թե չէ, ինչ վախ պետք է լինի։ Ոչ մի բանի վախ չկա։ Ես պահայք հասկացել եմ, որ уже не чувствую запаха страха. Уже давно никакая ситуация запаха страха не чувствую. Մի բանը երբ որ մի sense
վախի զգացողություն, դա ամեն ինչը կախված է քո հարազատների, քո մոտիկների հետ։ Թե չէ ինչ ստրախ։ Մարդու ամենաթույլ տեղը իր հարազատներն են։ Այո, 100%։ Այո։ Մարդ կարա ինձ վիրավորի, չգիտեմ, ինչ որ ինձ վատություն անի, ներվի գնա, բայց եթե հարազատներին մեկը մատով կպնի, Ինչու եք ռուսերեն խոսում երբեմն բառերը։ որովհետև ես ընդամենը 4 տարի է ինչ Հայաստանում եմ ապրում, ես Ռուսաստանում եմ բնակվել, ընդ եմ կրթությունը ստացել, ընդ եմ մեծացել, գնացել եմ եկել եմ Հայաստան, ես իմ հայրենիքը միշտ սիրել եմ, ընկերներ եմ ստեղ ունեցել, հարազատներ եմ ունեցել, բայց մի մտքով եմ միշտ ապրել, որ յուրաքանչյուր հայը պետք է վերադառնա իր հողը, իր ջուրը ու կարանա իր պետության համար պիտանի լինի ու ստեղը ինչ կարա զարգացնի։ Իմ մոտ սա նորմալ է եղել Ռուսաստանում, սա լավ է եղել, բայց ես տեղափոխվել եմ իմ հայրենիք ու մեկ ճիշտ ասած կրթություն չունեմ հայկական Հայաստանի, չունեմ ցավոք սրտի, բայց պահը գալիս, որ միտքս ուզում եմ արտահայտեմ, բայց զգում եմ, որ այս բառը չգիտեմ։ Դրա համար, որ պաուզա երկար չլինի, ես ռուսերեն եմ ասում։ Ինչ տեղի ունեցավ, որ ասացիք ես գնում եմ Հայաստան, ապրելու եմ այնտեղ, այլևս այնտեղ։ Իմ հայրենասիրությունը, իմ ժողովուրդը, ես իմ հայրենիքը, իմ ժողովուրդին շատ եմ սիրում։ Հարգում եմ առաջնահերթ ու շատ սիրում եմ։ Դա էլ ինձ մոտիվացրել է, որ ես վերադառնամ Հայաստան հայրենիք ու ես կոչ եմ անում բոլոր մեր սփյուռքահայերին բոլորը տարեք։ Երազանք։ Վայ։ Երազանք, բրամ տենց երազանք։ Երազանքները չեն, ինձ երազանքը որ չի կատարվում։ Կա ցելի, այնպես երազանքներ կա, որ դա կյանքում չի կատարվի, ինձ թվում է, բայց կոպիտ ասած կա տենց, можно же помечтать немного։ Կարելի է կոպիտ ասած ցելի, ինչ նպատակներ ունեն, բայց որ ասեմ, որ տենց ես իմ երազանք ունեմ, ոչ։ Չունեմ։ Բայց երազանքները թևեր են տալիս։ Այո, տալիս են։ Ինչու եք դադարել երազելուց, հիասթափվել եք։ Չեմ։ Իմ երազանքները միշտ կապված են ծնողի հետ։ Դրա համար եթե նենց բանա որ Ամեն մեծ ստրեսից հետո, ամեն այն զգացողությունից հետո, որ քեզ թվում է դու իջար հատակ, թեկուզ էմոցիոնալ առումով, թիկունք կորցնելու առումով, հասնում ես այդ հատակին էմոցիոնալ, հետո հատակին հրելով էլ թափ ես առնում ու վեր բարձրանում։ Ձեր կորուստը, ձեր ցավը ձեզ դարձրել է ավելի ուժեղ եւ դուք օգտագործել եք այդ ցավը ավելի վերև ցածկելու համար։ Այո։ Այո, ոստո դարձել եմ ավելի ուժեղ։ Ավելի կայուն, ավելի ուժեղ։ Երբ որ դու կորցնում ես քո ծնողին, երբ որ ինքը քո մեջքին միշտ կանգնած է ելնում, դու հասկանում ես, որ դու ես հիմա։ Ոչ մեկ քեզի ինչ-որ մի բան չի օգնի, չի ասի։ Այո։ Ձեր ցավը շատերին է ծանոթ։ Կյանքն է այդպիսին, բնությունն է այդպիսին, դա անխուսափելի է։ Բայց կա մահվան մի տեսակ, որ առավել դաժան է։ Ու դրան մենք բախվեցինք 44-օրյա պատերազմի օրերին, երբ ծնողն է տեսնում երեխայի մահը։ Այո։ Սա սարսափելի ցավ է, հավանաբար։ Ինչ փոխվեց ձեր հայրենիքի ընկալման մեջ, երբ դուք տեսնում եք այդ մարդկանց, դուք բազմիցս լինում եք եռաբլուրում, երբ տեսնում եք եռաբլուրը, ինչ է կատարվում եւ ինչ է փոխվում ձեր մեջ հայրենիքի ընկալման առումով։ Մտքեր են առաջանում, շատ մտքեր են առաջանում, ցավոք սրտի դա միշտ պետք է հիշել, որ մեր ամբողջ պատմության մեջ եղել են կռիվներ ու ցավոք սրտի կլինեն այդ կռիվները։
երբ որ դու տենում ես, գնում ես երաբլուր, ես գնում եմ պարզա մեջդ սիրտդ լաց է լինում, բայց մենք պետք է մի բան հասկանանք, որ այսի չկրկնվելու համար կամ կրկնվելու շատ քիչ քանակի համար մենք պետք է աշխատանք կատարենք։ Ինձ անում է մի կողմ է այդ ամեն ինչը տանում։ Ճիշտն ասեմ, ես գնում եմ, ինձ մի կողմ է տանում։ Ես չեմ, չգիտեմ, վրեժի զգացողություն, չգիտեմ ընդ ինչ-որ մի ազգի հանդեպ լցվելով դա երեխա իմ համար, ես այտենց եմ, իմ կարծիքն եմ ասում, իմ համար դա ամենա, ոնց ասեմ, բիսմիսլենի բան, անիմաստ։ Ես մի բան եմ հասկանում, որ պետք է մենք հզոր լինենք, մենք ուժեղ լինենք։ Ինչքան երեխաներ մենք կարայինք խոսքի պահենք, երբ որ երեխաները հզոր լինեն, ուժեղ լինեն, իրանց մեջքին ուժեղ ինչ-որ մի բան կա, ինձ մի կողմ է այդ ամեն ինչը տանում։ Մի կողմ է ինձ ամեն ինչը տանում ու ըստ դրա լիքը մտքեր են առաջանում էլ իմ մոտ։ Խի սենց կարող լիներ, խինես հիմա ուրեմն պետք է սենց անել, հիմա սենց է պետք անել, սենց է պետք անել։ Դա մի մարդու բան չի, երկու մարդու բան չի, դա պետք է ազգով այդ ամեն ինչ անել։ Ես էլի եմ ասում, որ լուբոյ բան կարա կատարվի, բայց միշտ պետք է հիշել, որ ազգը ուժեղ է, երբ որ միասնական մենքից հզոր զենք գոյություն չունի։ Ես միշտ իմ մենամարտներից առաջ չգիտեմ նկատած կնեք, թե չէ, face to face-ի վաղ միշտ այսպես ցույց եմ տալիս։ Եսի նշանակում է իմ մարզիչը, իմ տրեներները, իմ ընկերները, որ մենամարտի վաղտ են, իմ հարազատները, իմ ազգը ու ես, այս է ուժը, բրոնզկա, ես միշտ դա ասել եմ։ Ռաֆայել, կա սովորություն, ինչ-որ մի ռիտուալ, որը ամեն անգամ մարտից առաջ անպայման անում ես։ Դե դուք գալուց առաջ ասում ես, երկու խոսք ասում սենց շփվում ես սենց քո մեջ աչքերը թակվսա։ Դա երևի իմ ռիտուալը ավելի շատ։ Հենց այդպես ռիտուալ որ ասեմ, չէ արդեն։ Աստվածավախ ես։ Այո։ Շփման հեշտ ես դուրս գալիս։ Կարող եք ես մեկը նամակ գրել կամ զանգել ասելու ես քո մոնամարտը տեսել եմ շատ դուրս գալիս ես։ Կարող ենք հանդիպել, սրճել, մի հատ լուսանկար ունենամ էլի քեզ հետ կամ փողոցում մեկը մոտենաք ասես չէ, բան։ Չէ բառը փողոց ոչ, այդպես բան չկա։ Ես դաժե հատվածներ եմ միշտ գցում երեխաները կոպիտ ասեմ, պալիտ են արել, որտեղ եմ ես ապրում, ամեն օր զարթում եմ իրանց ձայներից, բուֆալո գոռում են, բոլոր երեխաներին իջնում եմ, նայում եմ, տենում եմ, դաժե պահկա ակվարիում ունեմ տունը սիրում, ձկներ են շատ սիրում, պահում եմ, բարձրանում են, նայում են, փողոցում մոտիկ անում են, դաժե հաց ուտելուց, սենց կոպիտ մի բան ասեմ, դա շատ նոր բան հասկացողը կհասկանա ինչի մասն է, երբ որ հաց ես ուզում ուտես, նստած հաց ես ուտում կամ ու այդ պահին են մոտիկ անում, դաժե այդ պահին ես չեմ մերժում, կանգնում եմ, նկարվում եմ, գիտեք ոնց է, ես շատ հասարակ մարդ եմ, պահ եղել, որ ինձ այո գրել են, ես կարող տեսած չլինեմ, բայց իմ մենեջերը անպայման արձագանքել է, թե երեխայի ենք հանդիպել, թե էս են, պահ եղել, որ գրել է ուզում եմ ձեզ տեսնեմ, ես եմ պատասխանը, ես սենց ասեմ զվյոզնի բոլեզնի не болею, աստղայինս չի տարե, ես երեխայի հետ կարամ լինեմ, երեխա, չգիտեմ, գեներալի հետ կլինեմ, գեներալ, ում հետ ուզեք ոնց, ուզեք կարամ լինեմ, ես եմ, որ հասարակ մարդ եմ, որ մի կյանք ապրում, չգիտեմ, ոնց կստացվի, Շնորհակալություն զրույցի համար։ Ես մերսի։ Ես ձեզ մաղթում եմ հաջորդաբար կրկին եւ նորից հաղթանակներ։ Հաջորդ անգամ երբ ենք ձեզ ռինգում տեսնելու։ Երևի թե հունիս հեսակագրած շփում է թեմա։ Այս վիրատությունից հետո լավ ֆորմա եմ հավաքում ու անցնում եմ առաջ։ Հաղթանակ։ Միայն։ Իմ զրուցակիցներ MMA աշխարհի կրկնակի չեմպիոն Բուֆալոն։
Հաղորդման գործընկերն է RTG բարձրորակ գինիները։ Կարմրահյութ խաղողի տեսակից ստացված, Արարատի դաշտում աճեցված գինի։ Հանդիպելու ենք կրկին, սակայն նախքան հրաժեշտ տալը ուզում եմ ձեզ հիշեցնել մեզ բաժանորդագրվելու մասին։ Սեղմեք զանգակը նոր ներբեռնումները բաց չթողնելու համար։ Մեզ կարող եք գտնել նաև տարբեր սոցիալական հարթակներում։ Նաև մեկնաբանությունների բաժնում կարող եք մեր չեմպիոնին ուղղել ձեր հարցերը։ Միգուցե նա, ինչպես եւ իր անձնական սոցիալական հարթակներում, այստեղ եւս պատասխանի ձեր հարցերին։ Հանդիպելու ենք կրկին առայժմ։ Ցանկանում եմ ձեզ պատմել RTG wine գինիների պատմության մասին։ Մեր գինու խաղողագիները գտնվում են Արարատյան հարթավայրում, հնագույն Արգիշտի խինիլի բերդը քաղաքի մոտակայքում, որտեղ գինին պատրաստվում էր դեռ 3000 տարի առաջ։ Իսկ հիմա այստեղ մենք մշակում ենք հայկական եզակի խաղողի սորտեր, որոնցից են տեղածին գարանդմակը եւ կարմրահյութը։ Մենք այս պահին արտադրում ենք 3 տեսակի գինի՝ սպիտակ չոր գարանդմակ սորտից, կարմիր չոր կարմրահյութ սորտից եւ տարածաշրջանում միակ տնտեսված կարմրահյութ։ Այս գինիները պատրաստում ենք սիրով եւ սահմանափակ քանակությամբ։